Ողջույն ձեզ, իսկ ինչ ասաց Խաչատուր Աբովյանը Մոսկվայում հայոց եկեղեցում զատկական քարոզի ժամանակ։ Եկեք ընթերցենք, տուր նաև մեզ այսպես պարզ դեմքով եւ մաքուր խշմտանքով գալ քո առջև։ Հիսուս, ում աստվածային ձեռքը կարող է փոխել եւ փափկեցնել անգամ քարացած սրտերը։ Երկրորդ խրատը, որ այսօր մենք սովորում ենք Քրիստոսի օրինակից, այն է, որ ոչ ոք չի կարող հասնել երկնային փառքին եւ չի կարող անմահ անուն եւ հիշատակ թողնել աշխարհում, եթե չվերցնի իր խաչը եւ չգնա Քրիստոսի հետևից։ Հնարավոր է շատերը կարծեն, թե ուրեմն նաեւ մեզ է հարկավոր չարչարվել եւ խաչվել։ Մտածեն, ինչու է Աստված մեզ կյանք տվել, եթե չենք կարողանալու ուրախանալ։ Հնարավոր է, որ Քրիստոսը ինքն էլ չէր ուզում այնպես չարչարվել, եթե անօրեն ժողովուրդը չկամենար, սակայն նա հեզությամբ տարավ իմանալով, որ առաքինի գործերը միշտ չարչարանքով եւ դժվարությամբ են կատարվում։ Խաչ է, երբ դու քո դժվարությունն ու ծախորդությունը առանց տրտունջի ես տանում։ Խաչ է, երբ թշնամիներից սիրով եւ մարդասիրությամբ ներում ես։ Խաչ է, երբ փոքրի շատ է թողնելով քո օգուտը, գործում ես ընկերներիդ եւ ազգիդ համար եւ հոգում ես նրա տկարությունն ու օգնում նրա աղքատությանը։ Հնարավոր է, որ նրանք չիմանան քո երախտիկը, անշնորհակալ լինեն, ընդդիմանան քեզ, բայց դու մի կոտրիր սիրտդ, մի վշտանա, մի նեղանա, որովհետև քո վարձքը գրված է երկնքում, եթե անգամ աշխարհը մոռանա այն։ Օշնում ու փառաբանում ենք եւ մենք հրաշալի հարությունը քո փրկչիդ տիեզերքի, քանզի բացեցիր եւ մեզ համար ճանապարհը գալու եւ հասնելու քո արքայության երանավետ փառքին։ Եվ միայն այս հարության հույսը կարող է մեզ արդարացնել Քրիստոսի առաջ գալիք դատաստանի օրը։